բառը ձեզ հարգել է դրվողներ, այսօր դեկտեմբերի 10-ն է, մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրն է եւ այսօր պատահական չի, որ մենք այստեղ ենք ինձ նշելու մարդու իրավունքների միջազգային օրը, որովհետեւ մենք հավաքվել ենք մի կառույցի դիմաց, որը Հայաստանում ամենաշատն է մարդու իրավունքները խախտում եւ թիվ 1 պատասխանատուն է նաեւ մարդու իրավունքների խախտումները վերացնելու առումով, բայց այնինչ գիտեք, որ իրենց հանցավոր անգործության կամ եթեմեն հանցավոր գործունեության արդյունքում ավելի շատ են իրավունքներ խախտում, քան սովորաբար։ Այսօր 14-րդ օրն է, ինչ մենք պահանջում ենք գլխավոր դատախազի հրաժարականը եւ նաեւ նրան իհարկե պատասխանատվության ենթարկել են։ Եվ այսօր առանձնահատուկ օր է, քանի որ մարդու իրավունքների պաշտպանության օրն է, մենք որոշել ենք գլխավոր դատախազին հանձնել հավաստակից, առ այն, որ նա Հայաստանի Հանրապետության ճանաչվել է Հայաստանի Հանրապետության համար 1 մարդու իրավունքների խախտողը եւ նոր չի ճանաչվել, դեպ միշտ է եղել, թե ինքը թե նախորդները։ Միշտ գլխավոր դատախազությունը եղել է Հայաստանում մարդու իրավունքների խախտման համար 1 պատասխանատուն եւ համար 1 խախտողը որտեղարողը։ Այդ պատճառով հավաստագիր ունենք Արթուր Դավթյանի համար, որը կներկայացնի իրավական պաշտպան Մարինա Պողոսյանը։ Ուզում եմ բոլորին ողջունեմ, իրականում այսօր շատ լավ է մեր համար, որտեղ մարդու իրավունքների պաշտպանության օրն է եւ շատ հատկանշական է, որ մենք նշում ենք մի օբյեկտի մոտ, որի վրա կպցված է գլխավոր դատախազություն, չգիտեմ, ասենք իրան կամայական են կպցրել, թե կարող քաղաքապետարանից թույլտվություն ունեն, որ կպցրել են այս շենքի վրա, որտեղ այս շենքում ընդհանրապես մարդու իրավունքները միայն ոտնահարվել են տարիներ շարունակ։ Տասնամյակներ, եւ գիտեք ինչ, այս շենքը կա թե չկա իր գոյությունը, ընդհանրապես կարծում եմ խանգարում է մարդու իրավունքների պաշտպանության գործում։ Բնականաբար այս շենքում կան բավականին արեստավարժ նորմալ դատախազներ, որոնք սակայն այս սրալծի տակ չեն կարողանում, կաշկանդված են եւ շատ մարդիկ են մեզ միանում, շատ մարդիկ մեզ մեսենջերով են գրում, շատ մարդիկ անհատական նամակով հանդիպումներով, բայց ցավոք սրտի սրա այս արածների տակ պաշտպանված են իրանք եւ չեն կարողանում միանալ։ Մեր համար այսօր հաստատիշական օր է, մենք այսօր հավաստագիր ունենք հանձնելու Արդուն Դավթյանին, առայն որ նա ճանաչվել է Հայաստանում մարդու իրավունքների համար 1 խախտող եւ մերժողների կողմից, այսինքն մերժողների բանակը այնքան շատ է, որ մենք չենք կարող այդքան ստորագրություն հավաքել, եւ սա պետք է ամբողջ համայն ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպություններին իմանալ սփռված ամբողջ աշխարհում, մենք բնականաբար թարգմանելու ենք տարբեր լեզուներով եւ դեսպանատներին, եւ բոլորին պետք է ներկայացնենք, թե ինչպես է Սերժի Թերմածկը այսօր մնացել երկրի գլխավոր դատախազ, Սերժի կամակատարը։ Նորից եմ կրկնում, այն ինչ որ 14 օր կրկնում ենք, չի մարսելու ոչ Արտուր Սարգսյանի մահը, ոչ մնացած գործերը։ Միևնույն ժամանակ երկրի գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցնող անձի ծնունդն է եղել, նոր Ձորաբերդ ռեստորանից միջազգ տեղեկացանք, նա չէր, որ իրա էջին ենք հետևելու, որտեղ վերջինս ճող ծնունդ է արել, եւ իրեն ուզում ենք իր ծննդյան արխիվ այսօր դեռ կարմիր լենտով նվեր տանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի, որտեղ ինքը երևի թե չի կարդացել, կամ լավ չի կարդացել, կամ կարդացել չի ընկալել ինչա գրած, կամ չգիտի ինչի համար է սա գրած։ Միևնույն ժամանակ այս օրենսգիրքը ուզում եմ իրեն նվեր տամ անձամբ ես, քանի որ մի շատ գործերով, մասնավորապես Ալավերդու գործով ես տեղյակ եմ, թե ինչպես 5-6 հոգու ճնշելով ինքը եւ իր կամակատարները այս քրեական օրենսգիրքը դրել են դիմացները եւ ասել են՝ ընտրեք ձեր համապատասխան հոդվածները, բառացի ասեմ, հոդվածների բուկետ, որպիսի հասնի ծմահի ձեր ազատազրկումը։ Հիմա մենք բոլորս Հայաստանի Հանրապետության ազատ եւ նպարտ քաղաքացիները իրեն եւս հորդորում ենք, որպիսի ինքը այստեղից ընտրի իրան հարմար բուկետը եւ ինքը իր մեղադրանքը ինքը իրան առաջադրի։ Բացի դրանից ես նորից այսօր պահանջում եմ, քանի որ մարդու իրավունքների պաշտպանության օրն է, ես պահանջում եմ, որպիսի վերջինս կատարի օրենքի պահանջը եւ հանրային հրապարակային ներողություն խնդրի ինձանից ապօրինի քրեական հետապնդման համար։ Սա իմ կապրիզը չի, սա իմ ցանկությունը չի, սա օրենքի պահանջն է, եւ վերջինիս հորդորում եմ, որ եթե վախենում է վերևից իջնի ներքև, ապա դա կարող է հրապարակի իրենց լրատվա միջոցով, տարբեր կայքերի միջոցով, եւ վերջինիս համար վատլուր ունեմ, որ փաստացի իրեն չփրկեցին զրահապատ պատուհանները, զրահապատ թաղանթով պատած պատուհանները, որ ինքը սարքել է, որովհետև ժողովրդը 5-րդ հարկ չի բարձրանում, ինքը պետք է ոչ թե զրահապատ պատուհաններ անել, այլ ամենալավ զրահատներ, արդար դատախազ լինելը, որը իրան ժողովրդից
չպետքա որ պաշտպանել։ Այսինքն ի սկզբանե ապրիոր ինքը իմացել է ինքը ով է եւ զրահապատելով իր շուրջը հասկացել է թե ինչ կարող է լինի եւ փորձել է ժողովրդից պաշտպանել։ Ես նորից եմ հայտարարում, ես չեմ պահանջում վերջինիս հրաժարականը, դա շատ ճոխ կլինի իր համար, որ ինքը իր կամոք արդեն հրաժարական տա, ես պահանջում եմ միայն վերջինիս քրեական պատասխանատվությունը։ Եվ նորից եմ հորդորում ազգային անվտանգության ծառայությանը չտրվել սադրանքների, չտրվել հակահեղափոխական ուժերի ճնշմանը եւ օրենքով գործարքների չգնալ, որտեւ եթե դու գործարքների գնաք, հարգել ազգային անվտանգության ծառայություն, այդ դեպքում մենք կգանք ձեզ հյուր եւ ավելի բազմաքանակ։ Եվ մի դրթեք ժողովրդին, որպեսզի մենք ավելի ռադիկալ եւ կտրուկ քայլերի գնանք։ Միևնույն ժամանակ հորդորում ազգային ժողովի իմ քայլականների, որպեսզի վերջիններս եւս չմոռանան, որ մենք մեր ձայնն ենք տվել իրենց, եւ խնդրում եմ, որ մեր ձայնը սիրած եւ քայքայված, թավշա ծիրոյ հանդուրժողականության մթնոլորտում պահեն է ձայնը եւ եւս չստիպեն, որպեսզի մենք գնանք կտրուկ քայլերի։ Մենք պահանջում ենք, որպեսզի քննարկումները վերջինիս լիազորությունների դաբաղաժան դադարեցման համար լինեն բաց քննարկումներ, որտեղ մենք մասնակցենք։ Մենք կարծում ենք, որ վարչապետը եւս ամբողջ օր իր կյանքը լայֆով կենթանի եթերով շատ թափանցիկ ցույց է տալիս եւ հորդորում են, որպեսզի իմ քայլականները եւս հետեւեն։ Մենք այլևս ծած գաղտնի, ծածու ոչինչ չունենք անելու, որտեւ թաքուն ծածու, գիտեք, երկու բան արվում՝ գողությունը եւ մնացած։ Այդքանը կասեմ։ Մենք քիչ հետո կհանձնենք նվերները։ Ինչ կարող եք ասել, մարտիրապետի օրն է, գուցե ասեք ամենաշատը դատախազության կողմից որ իրավունքն է խախտվել։ Ես կդժվարանամ կոնկրետ իրավունք նշել, որովհետև այս դատախազ եւ նախորդ փոխաուտ դատախազությունների դատախազների բարձր հովանուներով կատարվել են այնպիսի հանցագործներ, որ արդյունքում Հայաստանի Հանրապետության ոչ միայն շարքային քաղաքացիները, հա, այլ նաև արտադրյալ մեր ներդրողներից սկսած մինչև բազմաթիվ այլ բոլորը, չկա բոլոր, որտեղ խախտում չի եղել։ Եվ այս կառույցի բարձր հովանուներով կատարվում են ամենամեծ հանցագործությունները, փողերի լվացում, այդ ասում այդ բուլկիները, արամները, որտեղ փողերը նույն մարդն է, տնաշ է։ Ամեն։ Բայց բուլկի շատ կա։ Այո, այդ հողերի լվացումը, այդ կոռուպցիան, այս շենքի շինությունների կառուցումը, ապօրինի հողերի սեփականաշնորումը, հանքերի բացումը, սպանված զինվորի գործերի չբացահայտումը, ապօրինի մեղադրանքները, այս ամեն ինչը կատարվել է այս դատախազությունը տեղյակ չի եղել։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն իրանք բոլորը տեղում չեն եղել։ Իսկ դա նշանակում ապրի, ուրեմն բոլորը հանցագործել այս դատախազից սկսած մինչև նրան նախորդող առաջին դատախազները։ Այնպես որ ես ակնկալում եմ, որ նոր իշխանությունները մեզ ազնիվ կասեն, ինչն է պատճառը, որ Արտուր Դավթյանը մինչև այսօր մնում է պաշտոնավորելու։ Պիտի ազնիվ ասեմ, իրանք պատրաստվում են հեռացնել այս դատախազին, թե ոչ։ Եկ եթե չեմ պատրաստվում, դա չի նշանակում, որ ինքը չի գնալու։ Ինքը գնալու է։ Ուղղակի մեր վերաբերմունքն է փոխվելու նոր իշխանությունների նկատմամբ, որովհետև գնալ գործարքի իշխանությունը գնաց, հաստատի գնում է գործարքի մարդու հետ։ Գնում է գործարքի մարդու հետ, ում պատճառով եղել են բազմաթիվ կոծկվել են բազմաթիվ հանցագործություններ։ Ասում եմ, այդ նոր են իմացել, որ Հայաստանում 10 միլիարդի չափ փող է դուրս եկել։ Այդ մենք իմացել ենք, իրանք չեն իմացել։ Հետևաբար ես կարծում եմ, որ նաև ես ակնկալում եմ նոր իշխանություններից ուղիղ պատասխան, որն է պատճառը, որ այս մարդը միջև հիմա նստած է այս պաշտոնում, եւ ուղիղ ակնկալիք հա կամ գործողություն, որ նա հեռանա, կամ մենք դիմեր վերաբերմունքը փոխենք այս իշխանությունների նկատմամբ, որովհետեւ որևէ հարց Հայաստանի Հանրապետությունում սկսած բիզնեսից, առօրյա կենցաղային խնդիրներից, մինչև ներդրումներ եւ մնացած ամեն ինչը չի լուծվելու Հայաստանում, քանի դեռ մարդու իրավունքը պահպանված չի Հայաստանի Հանրապետությունում։ Այնպես որ սա նաեւ ոչ միայն Արտուր Դավթյանին ուղղված մեր պահանջն է, այլ նաեւ նոր իշխանությունների իր ամբողջ ծավալով ազգային ժողով, կառավարություն եւ 71% որ անընդհատ նշում են անդոներից 71%, այո, մենք դες 71% ձայն ենք տվել, որ դուք կարողանաք այս ուղիները լուծել։ Մենք դες 71% ձայն չենք տվել, որ դուք առող փառող նստեք ու մանեն ուղի զիզի-զիզի բաներով զբաղվեք։ Ամբողջ օրը եթերը բանը, կա բանը, Facebook-ի, չգիտեմ, չոր բանավեճերի մեջ մանեն ուղի հարցերի շուրջ մտնեք, ամբողջային ժողով ծխել չծխելու հարցեր լուծեք։ Շատ լուրջ հարց է։ Շատ ամենալուրջ ու հարցն առաջին անգամ եմ տեսնում, դուք էլ եք փաստը միացել դատախազության համար։ Այո, ես միացել եմ, ես այսօր եկա, որտեղ արդեն ինչպես ասվեց, այսօր մարդու իրավունքների պաշտպանության օրն է,
40 թվականի դեկտեմբեր 16-ից համապատասխան կոնվենցիան, իսկ այդ կոնվենցիայի կատարումը ըստ էության պիտի տեղի ունենար եւ պիտի տեղի ունենա դատախազության վերահսկողության ներքո, որտեղ օրենքի կատարման վերահսկողը դատախազությունն է։ Ցավոք սրտի մենք տեսել ենք եւ դեռևս շարունակվում է այդ պրակտիկան, որ դատախազությունը ոչ միայն չի վերահսկում օրենքի կատարումը, այլ շատ հաճախ ինքը մասնակից է կամ լուրջ դիտորդի դերում է հանդես գալի։ Հետևաբար այս դատախազը արդեն ցույց է տվել եւ նախկին իշխանությունների ժամանակ եւ ներկա իշխանությունների ժամանակ, կամ ինքը չի ուզում լուրջ գործեր իսկապես բացահայտի, կամ պաշտոնյական ամենահամապատասխանությունը չի կարողանում։ Եվ ես ավելի շատ հակված եմ առաջինին եւ նաեւ ուզում քաղաքական ղեկավարությանը կոչող դիմել, եթե մտածում են, որ կարելի է փոքր գործեր բացահայտելով բավարարել ժողովրդին, ոչ, այն որ ասում են մերզիչ Սերժին, նշանակում է մերզել այդ ամբողջ համակարգը, որի մասակազմում նաև այս դատախազական հատ լայն առումով իրավապահ համակարգը պիտի փոփոխություններ լինի։ Մինչև այս ամբողջը չշտկվի, երկիրը չի կարող կանգնել ճիշտ ճանապարհի վրա, այսինքն որ խոսում ենք ակնկալում ենք ներդրումներ, փոփոխություններ, այդ ամբողջը օրենքի կատարումից է։ Եվ օրենքի խախտողը պիտի պատժվի ըստ օրենքի, առանց դրա որևէ վստահություն չի լինի։ Մեր ակնկալածները լինի հայրենադարձություն, լինի ներդրում, այդ ամբողջը միայն օրենքի կատարման դեպքում տեղի ունենա։ Նախկին իշխանությունների օրոք մի օր սենց կանգնեցինք, ասինք մենք ենք տերը մեր երկրի ու հեղափոխությունը։ Հիմա մենք հաջողություն չենք վերել։ Մարդիկ հանցավոր ռեժիմների այո, մենք չենք վերում։ Ասենք Աշոտ Կարապետյանների ինքնա լիկվիդացվում են մարդիկ, որոնք մեզ ճնշել են։ Հիմա սա թող մտածի։ Ես չգիտեմ, եթե նույնիսկ ինքը քաղաքական կոնտեքստ պարունակի, ես որևէ բանից ընդհանրապես մտավախություն չունեմ։ Այո, չենք թողնելու, որ այս մարդը լինի դատախազ, եւ ակնկալում ենք, որպեսզի ազգային ժողովը, մանավանդ իմ քայլականները, պետք է իրենք հստակ պատասխան տան, եւ վարչապետը եւս երևի թե պետք է ժողովրդին հարգի, պատասխան տա։ Պատասխանը, ասենք, այդ ֆենոմենին, միգուցե ինքն ինչ-որ մի բան գիտի, որ մենք չգիտենք, թե ինչի է սահմանացել։ Ոնց կարող է սահմանա եւ ինչ ներման մասին է խոսքը, երբ որ կա վարչապետի ելույթը, այն հայտնի քուանշերը։ Երբ որ կա, երբ որ Էդմոն Մանուկյանը վարչապետը այստեղ կանգնած են եղել, ասում են եկել են աշկերտի մեջ նայենք, ասենք որ հազբերողին դու սպանում ես։ Հիմա ես չեմ կարողանում հասկանալ ինչի մասին է խոսքը, բայց կարծում եմ, որ այստեղ կա բավականին լուրջ վախի սինդրոմ դատախազի մոտ, դրա համար վերջերս իրան սկսել է Հիսուսի հետ ապրել։ Մենք հաջորդ անգամ մեծ խաչով ենք գալու այստեղ, եւ այդ ամբողջ արարողությունը խաչելուցան պատրաստելու ենք։ Ես չգիտեմ, դրա համար բարի ջան, ես չեմ կարող ասել քաղաքական, կամ սա ինչ որ չավարտած գործ ունի, որը միսիա ունի, հա, միսիան է, մեսիա ավարտի պետք է գնա, բայց ի դեպ մենք չենք պատրաստվում դատախազին աշխատավարձ տալ մեր հարկերով, որպեսզի մենք հարկեր տանք ինքը մեզ ճնշի։ Մենք այն օրն էլ ենք հայտարարել, ես հիմա էլ եմ հայտարարում, եթե երկրի գլխավոր դատախազի պաշտոն զբաղեցնող անձը իր հանցավոր թայֆայի, գլխավոր սանիկներով, իր ջուր տանող բերողներով, իր բարձր ինտելեկտուալ վարորդներով, որ համ վարչության պետեր են, համ վարորդներ, չես կարող հասկանաս այս շվունդերկինդներն ես Վազգես Սարգսյան փողոցի վրա բուծվում եւ ապրում, մինչեւ ինքը քրեական պատասխանատվություն չկրի, մինչեւ գործ առ գործ, մինչեւ այդ նույն Սերժի Վաչոն, որի հովանավորն է Արտուր Դավթյանը, դրա համար նա առայսուր չի դատապարտվում, դիկի Սուսանան ձեր հետևն է կանած, որին իրեն սեփական պադվալի պես տարել են նկուղ են մծրել, որպեսզի 40 միլիոն դրամ շորթ են իրանից։ Այս ամեն ինչ Արտուր Դավթյանը գիտի։ Քաղաքական կլինի դրա անունը, ո՞նց կլինի։ Մենք միանշանակ չենք ասում, որ սա տիրաժարական տա, սա պետք է դատվի։ Այս քրեական օրենսգիրքը հիմա իրան ստեղ կտան, հետո ես կգնամ, երբ որ ինքը դատապարտված կլինի որպես իրապաշտպան, Տիկին Կարապետյանց հետ կգա, նորից կտանք թուղթը գրիչներ հետ, թողնստի ուսումնասիրի։ Չի հասցրել։ Ճիշտ ասած, հիմա ուզում եմ մենք մտնենք, այս հանձնենք Իրանցանենցյան նվերը, հողին չէ, հողին հետ հանձնելու Իրանցանենցյան նվերը, եւ այս պատվո հավաստագիրը, ժողովուրդ ջան, խնդրում եմ նայեք։ Մենք Տիկին Կարապետյանց գալիս ենք հանձնելու։ Դե դեղին կուրտքի փոխելու արխային կարող է։ Դու որ դեղին կուրտքա է գայր, քեզ ինքը նույնիսկ իր կաբինետում, ինքը դեղինին սովոր այս։ Այս գույնը որ տենում է դեղին, արդեն ուրիշ էմոցիաներ ա մտնում։ Հա՞։ Գալձես, բայց
Այո, շատ ուրախ եմ, բայց անվտանգությունը ինչ կապ ունի։ Մենք չենք մտնում ներ, սա տարածք է, մենք մտնում ենք եւ բան ունենք հանձնելու։ Ում կարող ենք հանձնել։ Որպեսզի փոխանցեն գլխավոր դատախազությունը։ Կարող եք նաեւ փոշտայով։ Չէ, փոշտայով նվերը չէ։ Դե ասես դու կարկա ունես։ Մենք ոչ չունենք, դուք ծրարների համար նամակ ունեք, կարկա ունեք, արկղ ունեք։ Մենք կգցենք արկղի մեջ, բացի դրանից, բացի արկղ ունենալուց, ես եթե հիմա գնամ գրասենյակ գամ, մենք ունենք բազմաթիվ նամակներ, որը մենք վերել ենք եւ խնդրել ենք ձեր նամակների բաժնից եկել ստորագրել, որ ստացել են։ Հիմա ընդմիջման ժամը բազմամասն։ Հա, հիմա ընդմիջման ժամը թե չունեք, մի հատ կողմնորոշվեք։ Ընդմիջման ժամը աշխատակիցներ են դաշտում։ Ոչինչ, կսպասենք։ Չէ, արկղ չէ, նոր ասում եք աշխատակից էլ չունեք։ Չէ, դες բան չեմ ասում։ Ասում եք չկա ստորագրող, ես դες ասում եմ, չենք եկել, մենք եկել ենք, դուք գնացեք։ Սա ուղարկելու եք միայն ոչ։ Դուք ինձ մի ասեք, թե ես ոնց եմ անելու։ Դա անվտանգության խնդիր է, ուրեմն լավ իմացեք։ Քեշինը դեռ մենք պետք է մտնենք։ Հիմա ուզեմ, ահա նայեք ժողովրդի առաջ Հիսուսի հետ նորգե դուրը կողպում է։ Կլուչնիկը դուրա։ Կլուչնիկ։ Նայեք կողպել են մեր առաջ դուրը։ Դուրը բացեք։ Իսկ դուք հանգարծված հիսուս մնացեք։ Տեսեք դատախազությունը մեր առաջ դուրը փակել է ժողովրդի առաջ։ Պարոն վարչապետ, սրան ինչ կասեք։ Մենք շատ հանգիստ եկել ենք, ոնց ժամանակի հեղափոխության օրերին էր փակել դուրը, հիմա էլ այնքը դուրը փակել։ Դեմ նվեր եք վերել, ընդունեք։ Մենք էլ ձեր հետ ենք։ Այնպես չէ՞։ Դուք արտոնյան կարգավիճակուն եք, նույն բանում ենք էի ուզում անենք։ Դե մենք էստեղից կփագենք դուրը։ Դե մենք էստեղ կկանգնենք, տենց սպերերի։ Հետևի մասով դուս կգաք, նոր կիմանաք։ Վար բանի լիֆտով կօգտվեն, սրա անձնական լիֆտով կօգտվեն։ Ամեն ինչ տեսել եք, բայց անգործության մասին հաղորդում։ Քաղաքացին եկելա դա։ Հա, բան, մենք մեն որտեղ ունենք ուղիղ եթե հարգելի ոստիկանապետ Արիստեր, ուղարկի քո ուժերը։ Քաղաքացու առաջ դուրը են փակում։ Նամակ են վերելու կարում։ Ես քաղաքացի եմ, եկել եմ դատախազ։ Դուք ո՞վ եք, որ իմ առաջ։ Դուք ո՞վ եք, դուք ո՞վ եք, որ դուրը են փակում։ Մենք ասելու ենք։ Ես էստեղ բանկը վերել եմ տարածից։ Մենք էստեղ ո՞նց դուք համեցեք, մենք բոլորս մտնենք։ Չէ, բոլորով չեք կարող։ Մի րոպե, դուք ոչ, հիմա այդքան պատասխան տա։ Ես էլ նամակ ունեմ գցել։ Թե ինչ եք մեր առաջ դուր փակում։ Ես լրատվամիջոցներ եմ։ Դա ու հրամանն է։ Դուք չանա, դուք։ Բայց դուք ո՞վ եք, ես կարող եմ ձեր օր դուքանն Ինչ միտինգ դուք ո՞վ եք դուք արդեն օգտեցիք մեզ բայց որ դուք ի՞նչ անն դուք ի՞նչ իրավունք ունեք դատախազության դռները Հիսուսի դռները ժողովրդի առաջ փակեք մենք այն կողմից ենք չեմ իրավունք դուք մեզ վիրավորեցիք մեզ մոտերը բախող շենքի դուռը մեր առաջ փակելով Այն կոմանդը մենք բան ունենք։ Դրան դերմի դիկո, ես քաղաքացի եմ։ Դա դեր չէ, բայց այն ո՞վ է սա։ Մենք սրա համար ենք հեղափոխություն արել ժողովուրդ։ Սա ո՞վ է։ Լսեք, անվտանգություն այնտեղից է ասել։ Անվտանգության դիտե մենք գիտենք, որ ամբողջը կանգնած ասել է։ Ես քարին դերությամբ շենքի դեմ քաղաքացիների հավաքույթի ժամանակ բնականաբար ցանկացած կառավարական շենք փակվում է բանալիով։ Դա լուրջ է ասում։ Լուրջ է ասում։ Կառավարության շենքը մոռացել է։ Ասած դարպասը բացվում է։ Ասած մոռացել է, որ վարչապետը մտավ ասեց այս ազգային ժողովը ձերն է։ Դուք էլ օրենք կա։ Չէ, չեմ թույլ տալիս, որ մի վարկյան սպասեք։ Դուք իրավունք եք, դուրը չփակեք մեր առաջ։ Այն մենն է, այս շենքը մենն է ձեր։ Մեր տվածքն է։ Հերուն է այս շենքը։ Կարո՞ղ եք չհաստատել։ Զորովը, բայց զորովը ո՞րն է, բան ունեն փոխանցել, բրոդ, ու մենք դուք հանգ։ Այն դուք գցել Մենք ձեզ մտերում
մեջը, նորից ինչ ասեմ, արդյոք դարձան այն մարդն, որ գտնվումը վերևս զրահապատ պատուանների հետ է, եւ ինքը իրան դատախազ է կարգել ու կոչել։ Ազգային ժողով, խնդրում եմ նայեք քեզեր ինչա դրած, դրած։ Այստեղ դրված է Արտուր Դավթյանը ճանաչվել է Հայաստանում մարդու իրավունքների համար մեկ խախտողը։ Սա այստեղ գնաց։ Սա դա Սա քրեական օրենսգիրքն է, իմիջիալով նորը չառանք հարցի համարեցի։ Սա գիտեք որ քրեական օրենսգիրքն է, որը մեր գրասենյակում մենք բազմիցս ուսումնասիրել ենք, երբ որ սա բոլոր իրավունքները խախտել է, ուզել ենք գտնենք թե ինչ որ հոդվածով։ Եվ այստեղ հիմա Արտուր Դավթյանը մինիմում մի 4-5 հոդվածների բուկետ իր սիրած բառը, իր ու իր բակ հարությունյանի կգտնի, որ ինքը իրան դատի, ինքը իրա մեղադրականը գրի, ու ինքը այդքան չկա, որ ինքը այսօր իջնի ժողովրդի մոտ։ Սա էլ ստեղ դնենք, ոչ պանտոնի պես դիր թողմենա, մինչև սև լենտը կգա։ Ու նորից եմ ասում, Արտուր Դավթյան, ինչի օրենքով սահմանված կարգով հրապարական դույզից պետք է ներողություն խնդրես Ապուրինի քրեական հետապնդման համար։ Վերջացրել եք, սկսել եք դավել գործնա։ Երբ կվերջացնեք, այն ժամանակ դուք վերջացրեք այս շենքը գտնվելը։ Դուք իրավունք ունեք մեր փողերով այս շենքը գտնվեք ու մեր առաջ դուք ագեք։ Ես դա չեմ Ինչ ներ խնդիրը, մատիկ մտան ընդամեն, լսեք ձեր պարտականությունը մեր վրա, մեր դեմքին դուք շպրտելը չի հասկանում։ Դուք թագերն եք։ Դուք չեն շպրտել։ Եկեք, եկեք։ Ողբվել է։ Դու էլ ես կերպետ ես անելու գնաս, պետք է դատվի։ Մասնակից բոլորը համարում են, մեզ համարում են Նիկոլ Փաշինյան քաղաքական գործչի վարչապետի ոչ միայն համակիրը, այլ թիկունքը պահողը։ Ու ես իմ անունից կարող եմ ասել նույնիսկ, թող բարձր չընչի մահապարտը, որտեղ այն հեղափոխությունը, որ տեղի ունեցավ ու այսօր ունենք այսօրվա Հայաստանը, դա այնպիսի անշրջելի պրոցես է, որ ինչքան էլ որ չգիտեմ որոշ քյաչալներ, պարտիզաններ, դե Վնգստան, բզբզան, պրոցեսը անշրջելի է, հեղափոխությունը անշրջելի է, ժողովուրդը արդեն գիտի, ազատության համա զգացել է, մնում է այս երկրում արդարություն հաստատվի։ Ու մի բան էլ ասեմ էլի, այնպես չի, որ հեղափոխությունը եղավ այն պատճառով ստացվեց, որ Նիկոլը իր թիմով քայլեր տարեց Գյումրիից Երևան, երիտասարդները ճանապարհներ փակեցին, կանայք վազանները շերեփներով խփեցին ու Սերժը հասկացավ, ասեց ես սխալ եմ։ Դա մի քիչ ավելի խոր արմատներ ունի, ես համոզված եմ հեղափոխական պահը հասունացել է մեր սերնդի շատ-շատ հարյուրավոր, հազարավոր ընդդիմադիր կեցվածք ունեցողների պայքարի արդյունքում, որ 30 տարվա ընդդիմադիր փորձ ունենք, շատ-շատերը մնացել են մաքուր, անաղարտ, չեն գնացել գործարքների, տվյալ պահի իշխանությունների հետ։ Ես այս ամեն ինչը ասում եմ, որպեսզի տարակարծիքներ, տարակարծություն չլինի այս ակցիայի վերաբերյալ։ Շատ դեպքերում իմ սերնդակիցները հիմա երիտասարդ սերնդից, որ իշխանության են, աննկատելի են անցնում, որովհետև երևի թե իրենց այդքան էլ մեր չեն գցում։ Մենք մեր գործը արել ենք ոչ թե ինչ-որ պաշտոնների, ոչ թե անձնական ինչ-որ շահի համար, մեր մղումներով, մեր հայրենիքի համար։ Հիմա այսօրվա ակցիայի մասին մի երկու բառ։ Ճիշտ ասած, շատ անհասկանալի է, նախորդ ելույթներում նշվեց, թե ինչու է վարչապետը մինչև հիմա պաշտոնին թողել, ինչու միջնորդություն չի ներկայացնում,
գլխավոր դատախազին փոխելու համար, որտեղ կոնկրետ Ալավերդու գործով վկաները, մեղադրյալները շատ-շատ անուններով, քննիչների անուններով դատախազի Վահագն Հարությունյանի փաստեր են բերում, որ իրենց իրավունքները խախտել են, բռնաճնշումներ են ենթարկել, գործ են կարել, ու այստեղ արդեն առաջին հերթին կա անգործությունն է դատախազության, եթե այդ հայտարարությունները հնչել են մարդկանց վկայության մեջ, ինչու որևէ գործառույթ չի իրականացնում, կամ թող հերքեն, կամ թող հաստատեն, եթե հերքեն, թող այդ մարդկանց պատժի ենթարկեն, գործ հարուցեն զրպարտության, սուտ վկայության եւ այլն, իսկ եթե ոչ, ուրեմն գործեր հարուցեն այն մարդկանց նկատմամբ, կամ գոնե բացատրություն տան։ Հիմա այսօր մենք ինձ թվում է առաջին հերթին սպասում ենք բացատրություններ պարոն Փաշինյանից, ինչու այս սույն անձնավորությունը, որ այստեղ գլխավոր դատախազը, ինչ նկատառումներով է մինչև հիմա մնում այդ պաշտոնին, քանի որ բազմաթիվ մեղադրանքներ կան հնչած նրա անվան հետ կապված բազմաթիվ մամուլում, Մարինե Պետրոսյանը ինչքան կոնկրետ մեղադրանքներ ներկայացրեց, համբերատար առայժմ սպասում ենք, թե մեր հարգելի վարչապետը ինչպես կբացատրի այս իրավիճակը։ Դուք մի կարկադրեք, ուրեմն լսեք հիմա, ես երբ կուզենամ կմտնեմ, որ ժամի ցանկացած քաղաքացի, որ տեղեկացնա, կարա մտնի, այդ ստերկամտությունը թարգեք, կարող է դուք Գասպարյան Վովայի մոտից եկեք, հիմա ճշտենք, էլի։ Կարող է Վովայի կամ Արշակնա ձեզ ճանաչում, ուրեմն Գասպարյան Վովայի, եթե միչեր հիմա ձեզ մոտ հարց ածակում, քանի անգամ պտի մտնեք, ուրեմն դուք ինչ-որ մի բան տեղում չեք, ժորջան, որովհետև կաղաքացի, ես կարող եմ էի հատ անգամ մտնեմ, ես կարող եմ տացի նույն հարցով կարող եմ մտնեմ, նախ չենք հելելում, ավակ լեզեն ընդրշտունի, ուրեմն մենք ՊՊԾ-ի դասակի հրամանատար, տենց արեցիք էլի, որ ՊՊԾ-ը եղավ այն անգամ, հիմա լսեք ինչ եմ ասում ձեզ, որտեվ ժողովրդի կողքը չեք տանում, ես ժողովրդի մասնիկն եմ, մեր փողով ենք, ոնց արեցինք, որ ասում եք, դե արեցիք էլի, ժողովրդի սկսեցիք առանձնանալ, դա մարդու իրավունքների հավոր խախտում է, այսօր մարդու իրավունքների օրն է, ակել է, դատախազությունը կարող է ժետոնով,